ինչքան սիրով կազմում էիր մարդկան ճանապարհորդական փաթեթները, այդ ամբողջ սերը որպեսզի չկորեր եւ չմարեր, պետք էր ստեղծել մի բան, որը ես սիրում էի ոչ պակաս, քան ճանապարհորդելներ։ դու քո կանացի էներգիան հենց ներառել ես քո զարդերի ստեղծման պատմության մեջ։ Եթե ինչ-որ մի բան փոխանցում եմ զարդերի միջոցով, որը որ չի անում X կազմակերպությունը, դա հենց այդ էներգիան է։ Ճանապարհորդությունից հետո քո աշխարհայացքում փոխվել է մարդկանց բացահայտելու, միգուցե մարդկանց հետ շփման կուլտուրայի մեջ։ Մենք մտանք մալտիվներից այդ տնակը, նայեցի վերև դամող ես տեսա վերջին։ Էկզոտիկ երկրները քեզ համար չեն թին։ Ամեն մի դժվարությունը քեզ հաջորդ փուլում ավելի անպարտելի է դարձնում։ Հիշում ես այն պահը, որտեղ դու հասկացար, որ լիովին գտել ես Թինային։ Ես սիրել եմ, որ ես պետք է արտասանեմ, որ ես եթե մեր տանը առիթ էլ չկար, ես միկրոֆոններ էի առնել տվել իմ ծնողներին։ Ողջույն սիրելիներս եւ բարի գալուստ մեր ճանապարհորդական ոդկաստ։ Ովքեր մեզ նոր են միացել, հիշեցնեմ, որ ես ձեր հավատարիմ ճամփորդական ընկերն եմ Լիանան, իսկ այսօր մեր հյուրը մի կին է, ով գեղեցկությունը սարքել է պատմություն զարդերի միջոցով։ Իսկ դուք բաժանորդագրվեք, որ բաց չթողեք մեր ճամփորդական զրույցը։ Այսօր խոսելու ենք անձնական բրենդի, իհարկե ճանապարհորդությունների, բլոգերության, կանացիության եւ իհարկե ինչպես այս տուրբուլենտ աշխարհում պահել հավասարակշռություն իրականության եւ փայլի միջև։ Թինջան ողջույն։ Ողջույն։ Հինա Բաբայան, Թիթեռնիկ զարդերի խանութների ցանցի հիմնադիր եւ ստեղծագործող։ Ես շատ ուրախ եմ, որ դու ես հենց այսօր իմ հյուրը։ Եթե ասեմ, որ դու ճանապարհորդությունների հետ կապ ունես, ես ստացվում է ոչինչ չասեմ։ Ուզում եմ այդ խոսքը թողել քեզ վրա, մի փոքր պատմիր, թե ոնց ես եկել դու ճանապարհորդությունների աշխարհ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար եւ միանգամից եթե անցնեմ հարցի պատասխանին, շատ քչերը գիտեն, որ ես հենց մասնագիտությամբ տուր մենեջեր եմ եւ իմ կարիերան կարելի ասել սկսվել է հենց քեզ հետ միասին եւ քեզ հետ ծանոթությունից, այսինքն հենց հայտնվելով Go Travel-ում, շփվելով քեզ հետ եւ այն ամբողջ հաճախորդների բազան, որը որ ավտոմատ եկավ ու սկսեց շփվել ինձ հետ, միանգամից սերը դեպի աշխատանք, դեպի ճանապարհորդություն ու առհասարակ որպես ղեկավար կին քո հանդեպ ինձ շատ մոտիվացրեց հետագայի համար։ Ես հիշում դու ինչքան սիրով կազմում էիր մարդկան ճանապարհորդական փաթեթները ու այդ պահից սկսած ես հասկացա քո մեջ ապրում է շատ մեծ սեր, իսկ հիմա դու այդ սերը փոխանցել ես քո անձնական բրենդին եւ քո անձնական բիզնեսին։ Դա շատ ողջունելի է Թինջան եւ ամենակարևոր հարցը ուզում եմ քեզ տալ, որ պահին դու հասկացար, որ այ հիմա ես պետք է ունենամ իմ անձնական բիզնեսը։ Դա եկել է շատ պատահական, անկեղծ ասած չեմ որոշել, ես իրականում որոշել էի հետ վերադառնալ նորից տուրիստական, այսպես ասած ոլորտ։ Ես իդեպ շատ ուրախ կլինեի, բայց հիմա էլ եմ ուրախ։ Ես անդադ փորձում էի ոնց որ այնպես անել, որ այդ ժամանակը շատ կարճ տվի, որ կարողանամ երեխաներին տեղավորել ինչ-որ կյանքի փուլում, որ իրենք մենակ կարող են արդեն կամ տատիկի հետ կամ խնամակալի, բայց չստացվեց։ Ու անմիջապես եկավ միտք ստեղծել ինչ-որ մի բան, որտեղ ես իրոք ոնց որ դու ներկայացրեցիր այն ամբողջ սերը մարդկանց հանդեպ, մարդկանց ինչ-որ դրական էմոցիաներ հաղորդելու այդ ամբողջ սերը, որպեսզի չկորեր եւ չմարեր, պետք էր ստեղծել մի բան, որը ես սիրում էի ոչ պակաս, քան ճանապարհորդելներ ու անպայման դա պետք է լինի գեղեցկության հետ կապ ունենար, դա պետք է լիներ էսթետիկ, դա պետք է լիներ ինչ-որ մի դետալ, որը որ շատ կարևոր է ու միանգամից զարդեր եկան միտքս ու շատ ավտոմատ դա տեղ ունեցավ, այսինքն որոշեցի, որ պետք է լինի զարդ ու շատ մի հատ հետաքրքիր բան ասեմ, ես միշտ իմ հաճախորդներին ասեմ, որ իմ առաջին զարդը գնել ես դու, այդ եղել է Թիթեռնիկով վզնոցը ու հենց այդ տրամաբանությամբ, որ եթե Լիանան հավանեց այն ինչ որ ես եմ անում ու գնեց դա ու ասեց կտեսնես, որ լավ է լինելու այս գործը, դա հենց տենց լինել է ու հենց այդ անունով Ես նույնիսկ մի բան հիշեցի, թե չգիտեմ հիշում ես թե չէ, դու երբ որ նոր էիր բացվել, ասեցիր Լիան ջան, ուզում եմ ձեզ մի հատ զարդ նվիրեմ, ասացի ոնց նոր բիզնես ես բացել, պետքա դեռ նվիրես, ես պետքա գնեմ քեզ մոտից այդ զարդը, որ քո գործերին հաջողություն լինի։ Իրականում կարծում եմ, որ բիզնեսը հենց ստացվում է, երբ որ քեզ շրջապատող մարդիկ ոչ թե ակնկալում են դա նվեր, իրենք գնում են, իրենք ամենաառաջինն են նպաստում, որ քո բիզնեսը զարգանա։ Ու քո ներդրումը փաստորեն ունեցավ իր արդյունքը բավականին։ Շատ լավ, դու շատ ակտիվ ես սոցիալական էջերում։ Պատկերացնում ես դու ճանապարհորդես մի քաղաք, որտեղ ընդհանրապես սոցիալական ցանցեր չլինեն։ Նախ այդ պահը պատկերացու կարա լինի թե ոչ, եւ եթե լինի, որ քաղաքն ես պատկերացնում եւ ինչու։ Նախ ասեմ, որ ես
չես հավատա, բայց ուրախ կլինեմ, որ ես ճանապարհորդեմ այնպես ինչ-որ մի տեղ, որտեղ չլինի, որովհետև երբ որ ես գնում եմ ինչ-որ մի տեղ, այդ ամբողջ լսարանը սկսում է ինձ հարցնել, որ հոթելում եք, իսկ որ տուրիստականով գնացիք, իսկ սնունդը ոնց է, մի հատ ծովի ափը նկար։ Այսինքն, եթե այդտեղ ինտերնետ չլինի, ինտերնետ կապ չլինի, իմ կարծիքով ավելի հեշտ կլինի հանգստանալ։ Իսկ տենց մի հատ կոճակ կա Airplane Mode-ը, կարելի է Չի սողմել այդ ստացվում, չէ, կոճակը։ երբ որ ես գիտեմ, որ դա նաև անջատվում է, բացի միանալը, ինքը միշտ անջատված վիճակում է լինում, իսկ երկիր, որ ես իրականում կուզեի գնայի, իսկապես սենց Առանց որտեղ առանց սոցցանցերի։ սոցցանցերի, ինձ թվում է դա որ այսքան ժամանակ ինձ լիարժեք այդտեղ լավ եմ զգացել, դա Փարիզն է եղել։ Փարիզը։ Հա, ես այնտեղ Հա, ոնց որ որպես գնամ քաղաք իմ Փարիզն ես հայրենիք, հա, ընտրում։ ես ինձ այնտեղ շատ լավ եմ զգում, այդ լեզուն լսում եմ, ոնց որ լսեմ իմ չգիտեմ, ինչ որ հայրենի լեզու, ասենց շատ ինձ հոգվում մոտիկա։ Հասկանալի է։ Իսկ կան ինչ որ իրեր կամ ինչ որ ռիտուալներ, որ դու միշտ անում ես կամ վերցնում ես ճանապարհորդություններից առաջ, որ Հա։ պարտադիր քեզ հետ պետք է տանես կամ անես դա։ Կպատմես մի փոքր։ Անպայման, ուրեմն ես ուզում եմ նշեմ, որ քանի որ ես միշտ երեխաների հետ եմ ճանապարհորդում։ Միշտ, այո, դեռևս մենակով չի ստացվել։ Երկուսով զույգերով ամուսնուդ հետ, ընկերներիդ հետ։ Ընկերներ չի ստացվել դեռևս։ Միշտ երեխաները եղել են ինձ հետ եւ հիմնականում ճանապարհորդելուց, երբ որ մենք արդեն տոմսերը գնում ենք, ես փոքրինչ ստրեսի մեջ եմ հայտնվում, որովհետեւ պետքա վերցնել ամեն ինչ որ պետքա նախ երեխեքի համար, իսկ առաջինը դա դեղատուփն է, որովհետեւ միշտ ամեն ինչ այդտեղ այդ պահին է սկսվում բոլորի մոտ։ Ու բնականաբար ես իմ զարդերն եմ վերցնում, շատ կարևոր է, որ դա ավելի շուտ եմ վերցնում, քան կարող է հագուստ ինչ-որ մի բան ես պակաս դնեմ, բայց զարդերը վերցնեմ, որովհետև այդ ծովային նկարներով, առասակ այդ ծովային վայբի մեջ, այդ ծովային զարդերով, այո, շատ հետաքրքիր է տենց լինում, որովհետև արդեն անմիջականորեն ես դրա հետ կապվում եմ, ել չեմ կարողանում դա ինձնից առանձնացնել։ Այս քո պատմածից հետո ինձ մոտ հարց առաջացավ, իսկ եղել է որ ճանապարհորդական վայրում որևէ իր կամ զարդ գտնես, որը դառնա քո համար խորհրդանիշ ու որպես տալիսման վերցնես քո քեզ հետ հետագա ճանաչել։ Ճիշտն ասած դեռ չի եղել։ Ես ցանկանում եմ որ դա լինի, որովհետև ես ուշադիր կլինեմ։ Այս հաջորդ ճանապարհորդությանը որ մեկնես, փորձիր ուշադիր լինես, քանի որ մեկ-մեկ լինում են ինչ որ նշաններ կամ սիմվոլներ զարդերի կամ իրերի տեսքով։ Այ պատմեցիր, որ գրեթե միշտ երեխաների հետ ես մեկնում։ Կարևոր հարց, քանի որ մեզ նայում են շատ մայրիկներ, իսկ քո երեխաները դեռ բավականին փոքր են։ Ինչ որ լայֆհակեր կամ ինչ որ փորձառություն ունես, որ կարող ես կիսվել, թե ինչպես գրագետ, ճիշտ եւ գոնե քիչ ստրեսով ճանապարհորդել փոքրիկների հետ։ Կան իրականում լայֆհակեր, որ տարիների ընթացքում արդեն ոնց որ ավանդույթ են դարձել։ Երեխաներին վառ գույների շորեր են վերցնում, հիմնականում լողազգեստները, որ ընդհանուր այդ բոլորից տարբերվեն, կապույտ տենց գույների մեջ չեն վերցնում։ Որ միանգամից նկատեմ, որովհետև իմ երեխաները շատ ակտիվ են եւ շատ ինքնուրույն իրենք կարող են որոշեն անցնել հաջորդ ապ, ուրիշ հյուրանոց, հա, ուզում եմ ասեի ծովի միջոցով։ Նու որտեղ մենք ենք հանգստանում, մյուս հյուրանոց գնալ եւ այդ ու տենց դեպք եղել է։ Իրականում ես փոքր աղջկաս վերցրեցի բարձրացանք հյուրանոցի համար, ամուսնուս ասացի ոնց որ տղայիս թողնում եմ նայի։ Մոտավորապես դե պատկերացրու ինչքան ժամանակ կանցնի, մինչև ես բարձրանամ հյուրանոցի համար երախոն կերակրեմ քնացնեմ, մի 40 րոպե անցել է ու նամակ է գալի, ամուսինս գրում է դա ես բարձրանում եմ։ Ասում եմ դու թե դուք։ Չի ասում եմ ես, ասում եմ բա Դանիել, ասում եմ ես գիտեմ Դանիելը քո հետ է։ Ու պատկերացրու իմ ստրեսը, որ 40 րոպե երախան չկա։ Ու հիմա մենք ցենց դուրս ենք եկել, ամենուր երախուն ենք կանչում, փորձում ենք գտնենք, մտածում ենք արդեն դե բնականաբար մարդ միշտ մտածում է, որ հաստատ մի վատ բան ա եղել, գնացել է, անցել է, լողալ չգիտի երախան, ոչ լեզու գիտի, ու չկա ոչ հյուրանոցի տարածքում է, ոչ ծովի ափին, ոչ միտեղ չի։ Հետո ինչ որ մի հատ հայ տղա գալիս է, ասում է, «Ստեղ մի հատ երեխա է եկել» ու հայ երեխա է, ծնողներն է ման գալի, տենց գտանք։ Ու տեղից ես լայֆհակ որոշեցի, որ երեխուն հագցնեմ անպայման նենց լողազգեստ, որ անպայման հագնովի լինի ու վրան կարողանամ գրեմ գոնե հոթելի անունը եւ մեր հեռախոսի համարը, որ գոնե եթե ինքան կամ չկարողանա բացատրի ով է եւ ինչու է այդտեղ գտնվում, գոնե երեխու հագուստի վրա ինչ որ հոթելի անունը գրված գտնի, գոնե կմոտեցնեն հոթել, չենք կորցնի երեխային։
Շատ լավ։ Ես ոնց հասկացա, դու նաև հետաքրքիր ճանապարհորդական ֆեյլերել կունենաս, պատմելու հետաքրքիր, այս երեխայի կորուստի հետ էր կապված, միգուցե ինչ-որ թռիչքի ուշացման կամ ինչ-որ հետաքրքիր պատմություն, որ կուզես կիսվել։ Թռիչքից մենք չենք ուշանում, բայց մենք միշտ ինչ-որ հետաքրքիր բան ենք թողնում, մոռանում օդանավակայանում։ Շատ կարևոր մի Ինքնաթիռի մեջ թե ընդհանուր օդանավ։ օդանավակայանում կամ չգիտեմ, սպասել այդ սրահում ինչ-որ երեխեքի շատ կարևոր խաղալիքը, պարտադիր հեռախոսներ, այդ ինչ-որ մի բան, որից մենք ստրեսի մեջ ենք հայտնվում ամբողջ ճանապարհ, երեխեքը լացում են դրա համար, պարտադիր դա են կորցնում, կամ հագուստ տակ, որը պետքա որ իրանք հագնեին։ Մի խոսքով անընդհատ իրերի կորուստ ենք ունենում, ու այդ շատ է բարդացնում իրականում, բայց ես փորձում եմ երեխեքի հետ խաղերի միջոցով, չգիտեմ, puzzle-ներ վերցնել, այնտեղ ինչ-որ մի հավաքելու բաներ եւ այլն, որ գոնե այդ ժամանակը փորձեմ անցկացնեմ երեխեքի հետ, քանի որ այդ քիչ եմ լինում, ասում լավ, գոնե այդ 2 ժամը, 3 ժամը, որ մենք գնում ենք, գոնե զբաղվեմ երեխեքի հետ, իրանք չպատկերացնեն, այո, որ իրանք ինչի են հիմա 2 ժամ փակ կամ 3 ժամ փակի մեջ, մենք խաղամ, մենք խաղում ենք։ Իսկ երեխաների հետ հանգստի լավագույն վայրերը, որ դու ինքդ խորհուրդ կտաս, որոնք են։ Ինձ համար երևի էմիրությունները ամեն դեպքում, որովհետև այնտեղ Դուբայ կարելի է ասել հիմնականում, որովհետև երեխեքը համ կարողանում են լողալ ջուրը տակ, համ կարողանում են, համ շատ ապահով է այնտեղ, ես շատ ապահով եմ ինձ զգում եւ երեխաների մասով եւ իմ մասով, եւ կարողանում ես հետո տանել մոլեր այնտեղ հետաքրքիր ինչ-որ, այսինքն այո, ամեն ձևով երեխեքին հնարավոր է զբաղացնել։ Իսկ օրինակ ասենք Եգիպտոս եւ այլն կամ գնացինք Կիպրոս, Կրետե, sense ինչ-որ երկրներ, հա, էլի հետաքրքիր է, բայց շատ միանման է անցնում այդտեղ հանգիստը, այսինքն երեխեքը երկրորդ օրը ձանձրանում են։ Իսկ քաղաքային հանգիստը երեխաներին հետաքրքիր խորհուրդ կտամ չանել դա։ Տանը չկրկնել։ Մենք Համբուրգ գնացինք, Գերմանիա, այդ երկրներով եւ այլն պատտվեցինք, չնայած այնտեղ ինչ-որ շրջիկ կրկես էր այդ շրջանում, դրա հետ էինք համադրել, որ գնանք երեխեքին հետաքրքիր լինի, բայց ոչ։ Իսկ ունես երազանքների քաղաք կամ երկիր, որը դեռ չես այցելել, բայց նա քո wish list-ի մեջ է։ Այո, ես անպայման ուզում եմ Թայլանդ գնալ, Փուկետ մասնավորապես։ Էլի երեխաների հետ։ Ոչ։ Ես քո այս պատմություններից հետո ես հասկանում եմ։ Ամեն ինչից հետո չէ։ Հուսով եմ մի օր կստացվի, կկարողանանք։ Մեզ շատ են կապված երեխեքը, իսկապես հնարավոր չի լինում թողնել ինչ որ մի ժամանակով 1-2 օրը մաքսիմում, բայց երրորդ օրը մենք պետքա իրանց աչքի առաջ հայտնվենք։ Շատ լավ, որ այսքան ճանապարհորդում ես, ո՞րն ես ավելի շատ նախընտրում, որ ոճային լինես, թե հարմարավետ հագուստ օգտագործես։ Հարմարավետ հագուստ։ Հավատա, ամբողջ տարվա ընթացքում իմ ծանրաբեռնվածության ու լարվածության մեջ, այդ մի 7 օրվա մեջ ես ուզում եմ մաքսիմում կոմֆորտ լինեմ, որովհետև այն մնացած օրերի մեջ ես հենց այդ քո ասած ավելի ոճային է, ավելի հարմար է, կադրի համար է, չգիտեմ, այսպես իվենթին հարմար է, իսկ այդտեղ այն որ մաքսիմալ վերցնում ես այն ինչով կարող ես դու հանգստանալ, իսկապես չմտածես ոչ մի բանի մասին։ Իմ պատկերացրու, որ դու արդեն գնել ես Տոմսը, որ մարդկանցից ես, որ նախապես ամեն ինչ պլանավորում, թե վերջի վարքյանին ճամպրուկը հավաքում է եւ մեկնում է օդանավակայան։ Նախապես արդեն ունեմ պլանավորած բոլոր ուղևորություններից առաջ ինչ պետքա վերցնեմ, բայց հենց բուն ընթացքը, այո, մտովի, հենց արդեն որ պետքա անեմ, ընթացքը մի օր առաջ կամ մի քանի ժամ առաջ։ Շատ լավ։ Իսկ ճանապարհորդությունից հետո քո աշխարհայացքում ամենաշատը ինչ փոփոխություն ես նկատել։ Այդ ամենացավոտ հարցն է։ Ինչ գնան քո ներսը։ Իրականում ես ճանապարհորդություններից հետո շատ ստրես եմ ապրում, որովհետև ինձ այնքան հարմար է լինում այդ երկիրը, որ ես գնում եմ ու էական չի որը, դա ծովային է, քաղաքային է, կապ չունի։ Ես շատ եմ այնտեղ մնում, իմ մտքերը, պլանները եւ այլն ու հետ վերադարձի ճամփին շատ ստրեսներ եմ ապրում, շատ դժվար եմ հետ գալիս նորից հայկական միջավայր։ Այո, այդ իմ համար շատ ճանապարհորդական ստրեսը ունենում եմ, այո։ Ահա, հասկացա։ Դա որպես, այսպես ասած, բացասական փոփոխություն, որովհետև դժվար է ընկամ, իսկ կան, որ ինչ որ դրական փոփոխություններ, որ օրինակ ճանապարհորդությունից հետո քո աշխարհայացքում փոխվել է մարդկանց բացահայտելու, միգուցե մարդկանց հետ շփման կուլտուրայի մեջ, միգուցե այն ժամանակ ավելի բարդությունները դժվար է իրտանում, հիմա փորձում ես հիշես, որ այս երկրում սենց բան եմ նկատել, ինչու՞ չէ կիրառեմ իմ առօրյայում։
նման փոփոխություններ նկատում ես քո կյանքում։ Գիտես, ես ավելի շատ վերցնում եմ այնտեղի սպասարկման մարդկանց հմտությունները, կուլտուրան եւ այդ փորձում եմ փոխանցել իմ թիմին, ու առհասարակ ոնց են իրենք սիրում իրենց աշխատանքը, անկախ նրանից ինքը հյուրանոցի հատակը մաքրողն է, թե բրենդային խանութի առաջի դեմքը, երկուսն էլ նենց ողջավորվածությամբ, նենց ժպիտով, այնքան դրական տրամադրվածությամբ են անում իրենց աշխատանքը, որ երևի կամ ասել առաջին հայացքից դա են վերցնում ու ուզում փոխանցել, որ տեսեք իսկապես ինչքան պետքա սիրեք ձեր աշխատանքը, անկախ այն հաստիքում, որ դուք գտնվում եք։ Որ երկրներում է դա նկատելի սպասարկման կուլտուրայի Երևի բարձր եվրոպական երկրներում օրինակ նկատել եմ դա, հենց Կիպրոս որ գնացինք շատ լավն էր ընդեղի սպասարկող անձնակազմը, ամեն ինչ ուզում էին անեն, որ դու ժպտաս։ Որ դու ժպտաս, հա, իրենք ամեն ինչ երեխաների հետ կոնտակտի, անգամ երեխան երբ որ ինչ-որ մի բան թափում է եւ այլն ու դու իրանք հասկանում են, որ արդեն դու արդեն հավաքի։ Հա, չէ, տենց չէր էլի, օրինակ մեզ մոտ երբ որ երեխան կարող է գալ խանութ սրահ եւ օրինակ վնասել, խնդրես ուղակի ծնողին, որ խնդրում եմ երեխային մի փոքր տարեք մի կողմ, որովհետեւ ամեն դեպքում ջարդվող եւ փշրվող եւ կորող բաներ են, կարող է ուղակի ծնողը վերցնի երեխային դուրս գա նեղվի դրանից եւ իսկ այնտեղ այդ կապը այնքան չգիտեմ անմիջական, այնքան դրական, այո, նենց է գնում, որ դու չես զգում, որ դու վնասում ես կամ քեզ են վնասում, մի խոսքով շատ լավ է այնտեղ։ Շատ լավ, շատ լավ է, ինձ զգում տենց ես բոլոր երկրներում հետաքրքիր է, բայց որ չեմ կարող ասեմ, որ ստեղ ես ինձ վատ եմ զգում։ Այնպեսի երկիր չկա, որ չես հավանել կամ քաղաք։ Երևի այստեղ Մալդիվներ չեմ գնա, ինչը որ շատ հետաքրքիր է, բոլորի երազանքը, ես այդքան շատ բնության մոտ մարդ չեմ։ Ես եթե իմ շուրջը մողեսներ են կամ քայլող միջատներ, աշխարհի լավագույն վայրը դա լինի, ես այդտեղ չեմ հանգստանա երբեք, ես շատ լարվում, վախենում եմ ու անդադ այս վիճակում եմ, էլի։ Ես քեզ հիասթափեցնեմ ու ասեմ, որ քո երազանքի երկիրը Թայլանդը Փուկետի մասնակցությամբ ամբողջը սողուն կենթանիներ են, թռչող, կփոխեմ իմ երազանքը։ Կամ երազանքը պետքա փոխես կամ էլ քո ֆոբիայի հետ հնարավոր է, իրականում հա լարվում եմ շատ, որտեղ մենք մտանք Մալդիվներ այդ տնակը, նայեցի վերև այնտեղ մողես տեսա, վերջից հասկացա, որ այդ հանգիստը էկզոտիկ երկրները քեզ համար չեն, թինջան։ Հա, հավանաբար, ես պետք է շատ կոմֆորտ զգամ ինձ։ Չմտածեմ, որ կողը վերմակիստակից մի հատ ինչ-որ բան վազի հանկարծ կմահանամ։ Շատ լավ, իսկ քանի որ դու ունես զարդերի բրենդ, դու ոգեշնչվում ես այլ կանանց կրած զարդերից եւ իրենց մշակութային ինչ-որ հետաքրությունները կիրառում ես ազգային բրենդի կառուցման մեջ։ Երբեմն այո, երբեմն ոչ, որովհետեւ մեր ոճը մի քիչ ուրիշ է, ավելի տարբեր է։ Մենք ավելի շատ ժամանակակից, մոդեռն, թեթև եւ ոչ մշտական զարդեր ենք սիրում ստեղծել եւ մատուցել, այսինքն ոչ մշտական այն առումով, որ դու հեշտությամբ կարող ես դրանից հրաժարվել, որովհետեւ ինքը ոչ արժեքով է քեզ ստիպում կախվածության մեջ մնալ, ոչ էլ իր տեսքով այնպես պարտադրող է, որ դու ասես լավ, էս առել եմ, էս պիտի գրեմ համ սրա հետ, համ նրա հետ, մեզ մոտ այնպես է, որ ամեն լուքի հետ դու կարող ես փոփոխել, թեթև է ինքը քեզ լայն ընտրության հնարավորություն է տալի, որ դու չմնաս այդ զարդի գերին, այլ անընդհատ ինքը փոփոխվի, ինքը լինի թեթև ու ինքը ամեն ինչի հետ հնարավոր լինի, այսինքն դու ուզում ես գնալ ծովային զարդեր, ուզում ես գնալ երեկոյան զարդել, մի խոսքով ամեն ինչ, չկա ինչ-որ բան, որ դա ես ստեղծեմ, որովհետև եթե ես դա ստեղծեցի, դա պարտադրող ոչ, այսինքն մի քիչ դա իմ ոճը չի եւ սկզբունքորեն իմը չի։ Շատ լավ, դու շատ կանացի ես, արդյոք դու քո կանացի էներգիան հենց ներառել ես քո զարդերի ստեղծման պատմության մեջ, այսինքն քո զարդերի մեջ փոխանցվում է քո կանացիությունը։ Միանշանակ, եթե ինչ-որ մի բան փոխանցվում է զարդերի միջոցով, որը որ չի անում X կազմակերպությունը, դա հենց այդ էներգիան է։ Ես այնպես եմ այդ զարդերը ընտրում, այնպես եմ ցուցադրում, ներկայացնում հաճախորդին, որ ես վստահ եմ այդ նույն բանը անի, ինչ որ մեկը, որ այդքան չի սիրում այդ զարդերը, եւ ոնց որ դու նշեցիր, չունի այդ էներգիան, հնարավոր է որ ուղղակի մարդիկ նայեն, ասեն, հա, լավ եւ անցնեն։ Այդ էներգիան միանշանակ աշխատում է, դա է աշխատում, sense ասեմ, ոչ թե հաջողության գաղտնիքներից մեկն է։ Իսկ որ մարդուն նայում ես, տեսնում ես, որ ինքը զարդեր է կրել։ Կարող ես նրա բնավորությունը ասել, օրինակ հիմա սպոնտան, որպես էքսպերտ, ասել իմ կրած զարդերից իմ բնավորությունը, չնայած դու իմ բնավորությունը արդեն լավ գիտես։ Այո, մի քիչ դժվար կլինի, որ ես հիմա ասեմ, որ փորձում եմ քեզ ուսումնասիրել։ Կրած զարդերից, հա։ Դու սիրում ես համ նուրբ
զարդեր, որ լինեն քեզ մոտ, մշտական, ունես զարդ, որը միշտ կրում ես, ես գիտեմ։ Այսինքն կան բաներ, որոնց իմ կարծիքով դու միշտ կմնաս հավատարիմ, կան սկզբունքներ, կան երևույթներ, որ դու չես թողնի անկախ ամեն ինչից։ Մարդու Այո, սկզբունքայնության սկզբունքայնության մասին ինձ թվում է այո, մշտական կրվող զարդն է, երբ որ ինքը այդ զարդին հավատարիմ է։ Դրա հետ մեկտեղ կան քո վրա հիմա քարերով տարբերակներ, այսինքն դու նաև սիրում ես ուշադրություն գրավել եւ ուշադրության կենտրոնում լինել։ Չենք բացառում։ Այո, հնարավոր է։ Բայց նաև բրենդային կարծում եմ ինչ որ բաներն են քեզ գրավում, այսինքն այնպես չի որ բրենդը նշանակություն չունի, կուզենաս վճարել գումար բրենդի համար, հա, այսպես ավելի ճիշտ կհնչի, կվճարես գումար բրենդային ինչ որ մի բանի համար ու կարծում եմ ինչպես ես, այնպես էլ դու միշտ վազքի մեջ ենք եւ ժամացույցը, որը որ միշտ եւ ինձ մոտ կա եւ քեզ մոտ միշտ ժամանակի մեջ տեղավորվել եւ անդադ կապի մեջ լինել, չուշանալ։ Սակայն շատ մարդիկ գրում են ժամացույց, բայց երբևիցե չեն օգտվում այդ ժամացույցի այո, դա այս վերջի շրջանում այո, դա նաև դարերը աքսեսուար ավելի շատ քան իր առաջի ֆունկցիան կատարող ինչ-որ բան, բայց այնուամենայնիվ հավատա ես հիմա ժամին նայում եմ միայն ժամացույցով, քան հեռախոսով։ Շատ լավ։ Իսկ ինչ դժվարություններ ես դու ունեցել քո բիզնեսի մեջ, որ հաղթահարելուց հետո զգացել ես, որ Թինան մի քանի քայլ ուժեղացել է։ Դժվարությունները մշտական են։ Կարելի ասել է դժվարությունները հիմա էլ կան։ Սկսված բիզնեսը եւ ընտանիքը համատեղելուց վերջացրած են բոլոր քաղաքական եւ սոցիալական վիճակները, որ անընդհատ մեր երկրում փոփոխվում է։ Սկսված պատերազմներից, վերջացրած COVID-ով եւ այլնով, որոնք մշտապես ուղիղ հարված են հասցնում բիզնեսին ու այդ ընթացքում կարողանալ դա պահելը դա բավականին դժվար է։ Էլ չեմ խոսում քո ամենամեծ, ամենագլխավոր ուժը, որը համարվում է քո mass media-ն եւ քո հենց հարթակը, սոցիալական հարթակը, որը որ բացել է իր սկզբանե 2 ամսում ուղղակի կարող է բլոկավորվել հենց նոր տարվա նախօրեին։ Նման դեպք ունեցել ես։ Սա իմ երկրորդ աշխատանքային էջ, նա առաջինը այդպես Բայց բավականին ակտիվ ու արագ նորից հետևորդներ դրանից հետո էլ հենց հասկացա, որ որոշեցի, որ պետք չի շարունակել, երևի իմաստ չունի արդեն 10 քանի հազար հետևորդ այդ ժամանակ ունենալ 17-18 թվին, այդ շատ մեծ թիվ էր ու դա որ պետքա նորից սկսեիր 0-ից, ինձ թվում էր իմաստ չունի։ Հետո իմ անձնական էջին սկսեցին մարդիկ գրել, ուրա ձեր էջը, ուր եք, ինչի չկաք, ու ես հասկացա, որ չէ, այս սա մի գործ է, որին մարդկանց սպասում են եւ պետքա գնալ։ Ու ամեն անգամ արդեն հասկանում ես որտեղ ես դու սխալվել, որտեղ պետքա ճիշտ անել, ինչի համար դա եղավ, ավելի քեզ ինչ դասեր, ինչ որն է քո դասը։ Ապահովագրում ես այդ ամեն ինչից, մի խոսքով ամեն մի բարդությունը, ամեն մի դժվարությունը քեզ հաջորդ փուլում ավելի անպարտելի է դարձնում։ Եթե դրանք չլինեն, դու չես կարող կայանալ ոչ բիզնեսում, կարծում ոչ էլ կյանքում։ Շատ հաճախ լինում է, որ մենք կարծում ենք, որ մենք ունենք մի բնավորության գիծ, որը մեզ համար թուլություն ենք համարում, բայց հետո տարիներ անց հասկանում ենք, որ դա մեր ուժեղ կողմն է։ Ես ունեմ նման իրավիճակներ, ուզում եմ դու կիսվես, ո՞րն է եղել, որ դու համարել ես թուլություն, իսկ հիմա համարում ես, որ դա Թինայի ուժեղ կողմն է։ Դեռ չեմ համարում, որ իմ ուժեղ կողմն է, ես շատ եմ ներում մարդկանց։ Իսկ ինչի՞ չես համարում, որ դա ուժեղության մասին է խոսում մարդկանց ներելը։ Որովհետև միշտ ինձ մոտ այնպեսի տպավորություն ա եղել, որ երբ դու մարդկանց ներել է, դա երկրորդ հնարավորություն տալն է, երկրորդ անգամ իրենց սկսած գործը, այսպես ասած, ավարտին հասցնելու։ Ճիշտ է, դեռևս այդպիսի չեմ ունեցել շատ կատաստրոֆիկ ինչ-որ հարվածներ իմ հասցեին, բայց այնուամենայնիվ կուզեի ավելի խիստ եւ ավելի պահանջկոտ լինեի, քան ավելի ներողամիտ եւ ավելի ընկերական։ Եվ կյանքում, եւ բիզնեսում դա ինձ երբեմն խանգարում է, բայց ոնց որ դու նշեցիր, մի անգամ երբ որ այսպես էլի խոսում էինք ու ես նորից այս կարծիքը ասեցի, չեմ հիշում ով ինձ ասաց եւ հնարավոր է դրա շնորհիվ է որ քո թիմը այդքան քեզ սիրում է եւ քո կողքին է գուցե հենց այդ բնավորության մեջ կարող է դա մտածում ես քեզ խանգարում է բայց հենց դա է քեզ օգնում եւ հավանաբար գուցե դա է ուժեղ կողմը որովհետեւ մարդուն երկրորդ հնարավորություն տալը դա խոսում է քո քո բնույթի մասին դա ճիշտ է բայց եթե մարդը արդեն երկրորդ անգամ է սխալվում արդեն հարցը երկրորդ անգամը այո արդեն դա ընտրություն է երբ որ մարդը երկրորդ անգամ է սխալվում համամիտը առաջին անգամ դու կարող ես չիմանալով անել այդ սխալը, բայց եթե երկրորդ անգամ ես անում, դա արդեն դու ընտրում ես դա, էլ չես սխալվում։ Թին, եթե քեզ հնարավորություն տրվեր ուղերձ տայր 20-ամյա փոքրիկ Թինային, ինչը կլիներ դա։
Ես իրեն կասեի, որ շատ ուժեղ է ինքը եւ երբեք չհանձնվի ու ինչ որ նպատակ ունի, դրանք անպայման կատարվելու են ու միանշանակ ոնց ինքն է միշտ մտածում, կամ առաջինն եմ, կամ չկամ։ Հենց այդ սկզբունքով շարունակի ապրել։ Ճիշտ է, դա շատ բարդ է, բայց չգիտեմ ինչքանով հիմա իմ ասածը կլինի հետաքրքիր ուսումնասիրությունների, հա, հետևանքով թվային հոգեբանության եւ այլնի, ես հենց 10-րդ ամսվա 10-րդ օրն եմ ծնվել, հենց ժամը 10-ին ու հենց այդ 1-ի ու 0-ի մեջ ես իսկապես ամբողջ կյանքում տատանվում եմ, այսինքն եթե ես այս ոլորտում եմ, պետք է լինեմ առաջինը կամ չպիտի լինեմ։ Անկախ եթե ես օրինակ համար մի օր չլինի իմ խանութների ցանցը եւ ես գամ ինչ որ մի ժամանակ աշխատելու ինչ որ մի տուրիստական ընկերությունում, ես այդտեղ էլ որպես աշխատակից պետքա լինեմ առաջինը։ Այդ սկզբունքն է, որը ես կասեի, որ երբեք բաց չթողնես, դա ճիշտ է, տենց էլ գնա։ Դինից եթե չունենայիր զարդերի բրենդ, չկունենայիր քո կարծիքով, ինչ բիզնեսով կզբաղվեիր։ Ճիշտն ասած չեմ կարող այս պահին ասել, որովհետև այդ զարդերի գործը եւ այդ անունը եւ այդ այնքան դարձել է կենսակերպ, որ ես չեմ կարողանում պատկերացնել, եթե դա չլիներ, ինչ կլիներ, բայց հաստատ կլիներ էլի ինչ որ մի բան, որի մասին կխոսացվեր, հաստատ։ Կլիներ հիմա դա տորթեր, կլինեին դա հագուստ, կլիներ դա գեղեցկության սֆերա, կլիներ հաստատ այնպես կլիներ, որ դրա մասին անպայման կբարձրաձայնվեր, որ գոնե 10-ից անցորդից 5-ը ասեին իմ բրենդի անունը եւ իմ անունը, ասեին, այո, գիտենք, լավն է, սիրում ենք, օգտվում Այսինքն ենք։ քեզ այդ հայտնիությունը շատ գրավում է, ճիշտ եմ հասկանում։ Քո հենց անձի հայտնիությունը։ Այո։ Այո, Շատ անկեղծ ես, այո։ Այո, ես մանկուց եմ այդպես եղել։ Ես սիրել եմ, որ ես պետք է արտասանեմ, որ ես եթե որ մեր տանը առիթ էլ չկար, ես միկրոֆոններ էի առնել տվել իմ ծնողներին եւ կազմակերպում էի շոուներ, երգում էի, հագուստներ էի որոշում, այդ մարդկանց նստացնում էի ու ես շոու ծրագիր էի տամ, այսինքն ես միշտ ուզել եմ, որ ես պետքա երգեմ, պարեմ, խոսեմ, ինչ որ մի բան անեմ, լինի լսարան, որը կնայի, որը ինձ կծափահարի, կմոտիվացվի ինչ որտեղ նայeb ինձնով, դա մանկուց նստած բան է եղել։ Կամ նախորդ կյանքից եկած ինչ որ Հնարավոր է, ամեն դեպքում հաստատ պետքա լիներ ինչ որ մի բան, որը կապ ուներ մաս մեդիայի հետ, որը կապ ուներ հաղորդավարության հետ, որը ինձ շատ ասում եմ, ես հաղորդավար կարող էի լինեի, հնարավոր է։ Հիմա դու ոդքասթը դու ես վարում, ես ասում եմ։ Հնարավոր է նաև այդ գծով լիներ, այսինքն հաստատ ինչ որ մի բան, որտեղ ես կլինեի ես եւ կլիներ մի հատ լիքը աուդիտորիա։ Այդպես կլիներ։ Իսկ եթե հետ հայացք թողես, հիշում ես այն պահը, որտեղ դու հասկացար, որ լիովին գտել ես Թինային, ամբողջապես քեզ գտել ես։ Թե դեռ այդ ճանապարհին ես, դեռ ամբողջապես չես։ Լիարժեքը իմ ապսեի մեջ եմ ինձ զգում հիմա։ Մի բան կա, որ իմ կյանքում պակասում է, դա երևի շատ պետք է ուղղակի հետ գնա, մենք 20 տարեկանից էլ հետ ոնց որ դու նշեցիր, երևի այդ որ ես կիսատ թողեցի երաժշտությունը եւ պարը, դրանք իմ մեջ շատ խոր արմատներով նստած են։ Ես առանց դրա չեմ պատկերացնում իմ կյանքը ինչ որ մի ձևով, եթե անգամ առիթ էլ չկա, ես ինչ որ օր կարող եմ մտածեմ, հավաքվենք, գնանք թիմով կամ ընկերներով ինչ որ միտեղ, որ այդ օրը, այո, լինի երաժշտություն, լինի պար, այսինքն ես դա երևի կիսատ թողեցի, ամենամեծ կիսատը, որը ես թողեցի։ Մնացածում չէ, լրիվ իմ ապսեի մեջ եմ ինձ զգում, շատ ուրախ եմ, որ ունեմ 20-ից ավել հոգանոց թիմ, ովքեր որ վստահ եմ, որ ինձ իսկապես սիրում են եւ իսկապես մոտիվացվում են, որովհետեւ իրենք ինձ չեն նայ որպես տնօրեն, որպես ավագ ընկեր եւ այլն, ու ինձ թվում է այդ ամենակարևորն է, որ դու մարդուն կարող ես բացի աշխատանքից նաեւ տալ խորհուրդ կյանքում ապրելու, ինչ որ մի որոշում կայացնելու մեջ։ Այս պահին կոչ անենք բոլոր քո աշխատակիցներին, թող մեկնաբանություններում գրեն, արդյոք երեխեք մարդը 5 կոմենտ գրեք, բայց անկեղծ կգրեք, քանի որ հետո Թինան նես չէ, որ Թին կարդաս հետո ինչ որ ֆեյքերով մտնել բան, այդ քեզ թվում է։ Ու գրեն Թումանյանի մասնաճյուղից քեզ թվում է։ Դու արդեն պետք է գուշակես, թե ում մասին է խոսքը։ Իսկ ունես ինչ որ փոքրիկ լուքս սովորություններ, որ դու առօրյայում կիրառում ես, ինչ որ հեբիթներ։ Երևի հենց այն, որ ես կարողանում եմ ամբողջ իմ օրվա գրաֆիկի մեջ տեղավորել երեխաների զբաղվածությամբ զբաղվելը, սպորտով զբաղվելը, ինձնով
արտաքին, չգիտեմ, այսպես աղջիկական, հա, ինչ որ հարցերով, այդ ամեն ինչը շատ ժամանակատար է եւ ունենալ այդքան խանութներ, լինել այդ խանութներում եւ նայել մնալ գեղեցիկ, իմ կարծիքով այդ լավ սովորությունն է, որը կարելի է Ես քո անել։ ինքնավստահությունից շատ լավն է։ Լիանա ջան, ամեն ինչ հասցնելու նուրբ արվեստը իմ ամենալավագույն սովորությունն է։ Լինել գեղեցիկ, լինել խնամված, Սպորտով զբաղվել։ սպորտով զբաղվել, երեխաներին հասցնել ամեն ուր տանել, խանութներում լինել, նկարահանումների մեջ լինել, զարդերը նկարել, այդ ամեն ինչի մեջ ես կամ, այնպես չի, որ այդ ամեն ինչը իրենով լինում է։ Օպերացիոն կայի մեջ դու ես հենց։ Այո, ամեն ինչի մեջ ես կամ։ Ահա։ Եղանք ռեբրենդինգ ես կամ, զարդը նկարվում է ես կամ, նկարահանում է ես կամ, երեխան գնում է բարի, ես եմ տանում, սովոր ամեն ինչի Ոնց մեջ։ ես հասցնում, Թինա։ Այ հենց դա է քո տված հարցի պատասխանը, այ դա ինչ որ գաղտնիք է, որը չեմ ուզում ասել։ Դե ոդկասթը նրա մասին է, որ մենք օգնենք շատ աղջիկների, եթե բացես Ուղղակի գաղտնիք ու պետք է մի քանի շատ հոգու սիրել ամեն ինչը որ դու սեր։ միայն դրա շնորհիվ է հնարավոր անել աշխարհի ամենաբարդ աշխատանքը, սիրել ամենաբարդ եւ չգիտեմ, կապրիզ ունեցող երեխաների հետ կարողանալ միայն շատ սիրելով։ Եթե մի պահ դա թողնում է, ոչ մի բան չես կարող անել։ Միայն թող մարդիկ սիրեն եւ ամենակարևորը չուզենան ինչ որ մեկին սովորեցնեն ինչ որ մի բան անել, այսինքն ես գիտեմ ամեն մեկը պետքա ինքը իր լավագույն տարբերակը դառնա, ոչ թե նայի նա ինչ է անում, այսինքն ինձ նայելով ոչ թե պետքա անել են ինչ որ ես արել եմ արդեն, այլ փորձել անել մի բան ավելի, քան ես կարող էի անել։ Ինձ թվում է դա հաջողության գաղտնիքն է։ Իսկն չկրկնօրինակել, այլ լինել քո օրիգինալ Միանշանակ, այո։ Կրկնօրինակել հիմա Հայաստանում կփաստես, որ բոլորի մոտ շատ լավ է ստացվում, բայց դա ժամանակավոր է։ Թին մտածում, ես կարծում եմ, եթե դու կարաս ոգեշնչես մարդուն, որ ինքն էլ ձգտի այն բարձունքները հասնել, ինչ որ դու հասել ես, այո, ուրեմն դու օրինակ ես, այո, իհարկե դու չի։ օրինակ ես, դու միայն պետք է ուրախ լինես, եթե դու օրինակ ես եւ կարող են քո հետևից գնալ մարդիկ, ուզենան ամեն ինչ անել, բայց մենք հիմա խոսում ենք հաջողություն հասնելու մասին։ Հաջողության դու կարող ես հասնել, եթե դու դնես քո ներդրումը, այլ ոչ թե այն ինչ որ արվել է։ Հնարավոր չի, չէ՞, հիմա շատ դժվար է հորինել մի բան, որը չկա, ամեն ինչ կա։ Նոր ինչ որ բան։ Բայց դու կարող ես անել քո ձևով։ Քո ձևով, այո, դա անել քո ձևով, բնականաբար։ Չես կարող օրինակի համար նոր լույսեր որոշել, բայց դու կարող ես նոր դիզայն տալ այդ լույսերին, այսինքն ամեն ինչ կարելի անել по-своему, ներողություն ռուսերենի համար, մի քիչ ոչ ուղղակի շատ ճիշտ է դա հնչում։ Քո արտահայտության մեջ խոսեցի, որ զբաղվում ես սպորտով, իդեպ գիտեմ, որ զբաղվում ես պիլատեսով, մենք նույն պիլատեսի վայրն ենք։ Այո։ Այցելում։ Իսկ ինչ է տվել պիլատեսը քո կյանքում, սպորտը, ինչ է անում, օգնում է, թե դժվարեցնում է քո Չէ, առօրյան։ պիլատեսը ու առհասարակ սպորտը ու այն ինչը որ կապված չի գործի մեջ, քեզ կտրում է մի պահ աշխարհից։ Որպես ձեռնարկատեր դու խորհուրդ ես տալի այլ կանանց զբաղվել սպորտով։ Միանշանակ։ Դա ես միշտ մտածում եմ, միշտ ասում են, չենք հասցնում եւ այլն, բայց չէ, դա մի ժամ է, որ եթե դու հավաքես օրվա մեջ են 5 րոպեները, որ անիմաստ նստած ես կամ ինչ որ անիմաստ գործողություններ ես անում, այդ կդառնա այն մի ժամը, որը դու կարող ես այնտեղ օգտագործել եւ մարմինդ քեզ շնորհակալություն է հայտնում հենց անմիջապես այդտեղից որ դու դուրս ես գալի դու զգում ես ոնց որ դու իրան սնեցիր ինչ որ մի բանով մենակ հոգեվորը չի մենակ ֆինանսը չի մենակ արտաքին գեղեցկությունը չի դա ինչ որ հենց ներքին մի բան է որը որ օրգանիզմը պահանջում է եւ դու պետքա տաս բացի դրանից պիլատեսից հետո ես նաեւ անցել եմ առողջ սննդակարգի Այսինքն անցել եմ վերջի վերջո սննդակարգի, որտեղ ես չէի սնվում զբաղվածության հետ կապված, միշտ ինչ որ խառը վտանգավոր առողջության համար բաներ, իսկ հիմա դրա հետ մեկտեղ համար առողջ սննդակարգ։ Դա բալանսավորված սնունդն է, որը որ իր մեջ ճիշտ ժամանակին, ճիշտ չափաբաժնով, այո։ Ու անգամ սենց ասեմ, չեմ այդքան ֆիքսվում, որ ինքը լինի շատ համեղ, ինքը լինի շատ հյութեր եւ այլն, հա, մի ժամանակ իմ համար դա էր կարեւոր, բայց հիմա արդեն չէ։ Երբ որ ես ուտում եմ ու դրանից հետո եկած այդ հանգիստ թեթև վիճակը անհամեմատելի է, երբ որ այդ պահին շատ համեղ ես ուտում, բայց հետո 2 ժամ գլխացավ ես կամ չգիտեմ, սենց վատ ես քեզ զգում, տարբերության մեջ նա հաղթում է։ Ճիշտ էներգիա է ստանում։ Այո, միանշանակ։ Նաև թին դու զբաղվում ես բլոգերությամբ ու կարող ես ասել այդ գործի մեջ ո՞րն է դժվարությունները։ Դժվարությունները դա ճիշտ սահման գծելը քո անձնականի եւ սոցիալականի միջեւ։ Իսկ տարբերվում է կինան
Սոցիալական հարթակում եւ անձնական Բացարձակապես Թինան ընդհանրապես ոչ մի տեղում չի տարբերվում։ Ես եթե հիմա անջատեն ես տեսախցիկները նույն ձևով կշարունակեմ քեզ հետ խոսել։ Գնամ խանութ նույն ձև կշարունակեմ խոսել, եթե մի հատ շատ մենք լուրջ չստացված կադրեր հա այստեղ բոլոր բիզնես ինչ որ մի հատ գործարար իմ առաջ նստած լինի, որ ինձ կանի շատ ուժեղ առաջարկ, էլի Թինան կլինի նույն ձևով, հետո որ սթորի անի տնից, որ ինքը ուտելու բան է պատրաստում, այսինքն դա նույն Թինան է, դա տարբեր մարդիկ չեն։ Ուղղակի կա մի հատ շատ անտեսանելի sense սահմանաթել, սահմանագիծ, որը որ իմ կարծիքով ես որպես բլոգեր հնարավոր է այդքան շատ հայտնի չեմ զուտ նրանով, որ ես այդ սահմանները շատ հստակ պահում եմ։ Ու ես ամեն ինչ չի որ կնկարեմ եւ կդնեմ սթորիում եւ այլնով։ Ամեն կդնեմ այն, որ կիմանամ դա օգտակար է, դա ունի մեսիջ։ Հա, այսինքն սթորի եմ անում ինչ որ մի կոնկրետ բանի մասին, այո։ Իմ մեսիջով կիմանան, որ օրինակ, չգիտեմ, հենց քո ասած լայֆհակի մասին, ոնց դու էիր ասում, ճանապարհորդում եմ, կասեմ, սիրելի իմ հետևորդներ, նայեք, ես ինչ եմ անում եւ այլն, անիմաստ բաներ ես չեմ անի, որոնք որ իմ առօրյան են եւ որոնք շատ իմ անձնականն են։ Չեմ դա բացի։ Երևի ես դրանով եմ տարբերվում այլ բլոգերներից, այո, որովհետեւ բայց այնպես է, որ նա էլ է նորմալ, որովհետեւ դա էլ անելը եւ պահել հետաքրքրությունը, այո, որ միշտ այդ հետաքրքրությունն է, որ այո, քո անձնական, չգիտեմ, նիստ ու կացը կարա միշտ լինի հետաքրքիր բազմահազարանոց մարդկանց համար, դու դա կարողանում ես այդ լեվելի վրա պահել, էդ էլ արվեստ, որին շատերը տիրապետում են եւ այսօր դա էլ իրենց բիզնեսն է։ Իսկ ո՞րն է եղել ամենահետաքրքիր համագործակցությունը բրենդերի հետ, որը կառանձնացնես։ Որ բրենդի հետ ինչ համագործակցություն։ Ուրեմն մենք ունեցել ենք Lady Zone մարզասրահի հետ համագործակցություն եւ մենք մարտի 8-ին խաղարկում էինք փաթեթներ։ Էդ էր շատ հետաքրքիր, բայց ինչով էր հետաքրքիր, որ այդ փաթեթները մարտի 8-ի համար էին եւ պետքա աղջիկները, չէ՞ ոնց որ։ Ու եթերով մենք կապ հաստատեցինք հաղթողի հետ, հեռախոսը վերցրեց տղա։ Ու այդ պահին sense ինչ որ շատ անսպասելի էր, էլի, պարզվեց, որ ինքը իրականում նվեր էր գնել, այդպես էր մասնակցել էլի ընկերու համար ու հիմա ընկերուհուն պետքա տար փաթեթը։ Բայց այդ ամենաստացված համագործակցությունների մեջ նաև կառանձնացնեմ մանկական զարդերի հենց Փերփերի հետ համագործակցությունը, որ մենք ունեցանք, եւ շատ երեխաների այդ երազանքը ամանորի եւ այլն կարողացանք իրագործել զարդի ձևով, երբ որ արդեն երեխայի համար տիկնիկը էլ հետաքրքիր չի, բայց ինքը դեռ սիրում է այդ կերպարին ու հենց իր սիրած կերպարով զարդը իր համար լավագույն նվերն էր։ Որևէ այդ համագործակցություն եւ հիմա ապագայում պլանավորում ենք երկու շատ խոշոր բրենդերի հետ կոլաբորացիա, որի մասին դեռ չեմ ասի։ Չէ, մերժեցինք Dior-ին, մերժեցինք։ Չէ, հայկական բրենդներ են երկուսն էլ, բայց շատ լավ իրանք բրենդներ են, շատ հայտնի։ Կսպասեմ թինջը։ Այո, սովորեմ։ Կսպասենք։ Շատերը կսպասենք, այո։ Կստացվի ընթացքի մեջ, որովհետեւ իրականում համագործակցությունը պետքա բոլոր կողմերից լինի փող շահավետ, որտիսի ինքը լինի ստացված, հիմա այդ փուլում ենք էլի։ Շատ լավ։ Իսկ ինչ համագործակցություն լինելու ճամփորդական առումով, այսինքն ո՞րն է լինելու քո հաջորդ երկիր այցելության։ Աշխատանքային թե հանգստի հետ կապված։ Հանգստի հետ կապված։ Հանգստի հետ կապված Աբու Դաբին է լինելու ամանորին։ Որոշել ենք այնտեղ գնալ էլի, որովհետև երեխաներին հարմար է, ոնց հասկանում եք, մենք աշխատում ենք երեխաների այսպես ասած առաջնային կարիքները հոգալու համար, հետո նոր, եթե մեզ ժամանակ ամենում, մենք էլ ենք այսպես ասած վայելում, բայց նոր տարում ինձ թվում է ամենահետաքրքիրը, որ համել երեխեքը չեն եղել, այդ ուղղությունն է։ Իսկ աշխատանքային շատ կուզեմ գնալ Չինաստան, բացի այն, որ համ երկիրն եմ շատ սիրում, համ ամեն ինչ կապված է այդտեղ։ Այո, խոհանոցի մասին էլ չասեմ, որ խնդրում ես չինական խոհանոց։ Շատ եմ սիրում։ Նաև աշխատանքային այցով կուզեի լինել, այսինքն ոնց որ մոտակայքում այդպիսի պլաններ կան։ Այո, մշակույթի ուսումնասիրումը եւ աշխատանքային փորձառությունը։ Շատ լավ։ Իսկ ում ես պատկերացնում որպես մեր հաջորդ ոդկասթի հյուր։ Ես բոլորին այդ հարցը ուղղում եմ։ Մի քիչ դժվար հարց է տալի, երևի ամեն դեպքում նաև ինձ ծանոթ մարդկանց ում հետ ես շփվում եմ ու գիտեմ, որ շատ են ճանապարհորդում, առաջինը Օվսին եկավ միտքս, հենց հիմա էլ ինքը, եթե չեմ սխալվում, Չինաստանում չէ, բայց ամեն ամիս ոնց որ ճանապարհորդում է ու միշտ ինքը ցանկացած երկիր գնալուց միշտ նշում է լավագույն վայրերը, ինչպես հասնել մատչերի, այո, այսինքն հենց լրիվ travel-ի մասին շատ հագեցած կարող է ներկայացնել։ Հետևեմ քո խորհրդին։ Իսկ հիմա անցնենք լից հարցերին։
Պատրաստ ես։ Մհմ։ Շատ լավ։ Եթե քեզ նկարագրես 3 բառով, որոնք կլինեն դրանք։ Ուժեղ, նպատակասլաց, չհանձնվող։ Շատ լավ։ Օդանավակայանում դու շուտ եկող ես, թե վերջին վայրկյանին վազող։ Շուտ եկող եմ։ Եթե կարողանայիր 1 օրվա համար լինել որևէ պատմական կին, որ կերպարը կլիներ՝ Կլեոպատրան, թե Մերլին Մոնրոն։ Մերլին Մոնրոն։ Լավ։ Որն է այն երգը, որը միշտ բարձրացնում է տրամադրությունդ։ Դանձա Կուդուրո։ Լավ։ Ավելի շատ քեզ ոգեշնչում է հենց ճանապարհորդությունները, թե մարդիկ, որոնց հետ հանդիպում ես ճանապարհին։ Մարդիկ, ում հանդիպում եմ ճանապարհին։ Որտեղ ես քեզ զգում տանը։ Փարիզում, սուրճով եւ ոճով, թե Բալիում, ներդաշնակությամբ եւ էներգիայով։ Փարիզում։ Ես գիտեի պատասխանը։ Ավելի լավ զգացողություն նոր երկրի հոտը օդանավականից դուրս գալուց, թե տան մեջ վերադառնալուց հետո սեփական բարձը գրկելը։ Չես հավատա, բայց նոր երկրի հոտը։ Լավ, ճանապարհության մեջ fashion թե comfort։ Կոմֆորտ։ Եվ վերջին հարցը, եթե կարողանայիր 1 օր ճանապարհորդել 1 fashion լեգենդի հետ, ում կընտրեիր։ Երևի Կոկո Շանել։ Թին շնորհակալ եմ, որ այսօր դու մեր հյուրն էիր եւ ոչ միայն բարձրացրեցիր իմ տրամադրությունը, այլ մեծ ողջավորություն պարգևեցիր մեր նկարահանող թիմին եւ իհարկե այն մարդկանց, ովքեր նայելու են մեր ոդքասթը։ Իսկ վերջում 1 կամ 2 նախադասությամբ մոտիվացիոն կոչ հայ կանանց։ Խորհուրդ կտամ մեր հայ կանանց առաջնային ուշադրություն դարձնեն իրենց ներքին եւ արտաքին աշխարհների ներդաշնակությանը, սինեն իրենց եւ միշտ գտնեն ժամանակ իրենց համար։ Հրաշալի խորհուրդ։ Շնորհակալ եմ, որ այս ճամփորդական զրույցը անցկացրեցիք իմ եւ Թինայի հետ, եւ եթե դուք գտաք ձեզ այս զրույցում, ապա բաժանորդագրվեք ալիքին։ Իսկ մեկնաբանություններում գրեք, թե ինչ հետաքրքիր գաղափար սովորեցիք Թինայի պատմություններից։ Սիրով կլսեմ դրանք։ Իսկ վերջում եկել եմ ձեզ հիշեցնեմ, որ այն գումարը, որը դուք ծախսում եք ձեր ճանապարհորդությունների ժամանակ, հարստացնում է հենց ձեզ։ Թինային, ես որ ճանաչում եմ, ինքն էլ շատ էր ուզում go travel-ում աշխատել, Ես շատ, ես իմ համարը գրել եմ անձեռոցիկի վրա, աչքի մատիտով, տվել եմ Լիաննայի, երբ որ ինքը եկել էր կինոթատրոն կինո նայելու, ու ընկել եմ կոպիտ ասած իր հետևից, որ ինքը սենց Լիաննա ջան, մի օր ասում եմ, ասենք պոպկորնով մարդը գնում է կինո նայ։ Իհա տեսիմ հոլա։ Ու ամենահետաքրքիր, այո, ես ձեզ կձանկեմ, ասում ես կներեցեմ, ես գիշնով ասեմ փախնեմ։ Մի ոչ շուտ, բայց ինչքան ճիշտ է, էլի, որ դու քո ինտուիցիային ես, հետո ինտուիցիային ես, նայ, որովհետև կարաս ասես, չէ, օրինակ։ Ես որ եկա նստեցի ստեղ, Ալլան սենց արեց։ Եգիպտոս Դուբայից եկում, բան չի կարա անի։ Էդ էլ հարց է։ Իմ մեջ գիտես ինչ եղավ, ասի վատես, հեսա տես ինչ եմ անելու։ Ինքը գնաց ու հոսքի ասենք, հա։ Եվ կոնյակ ենք նվեր ստացել, հիշում ես ինչ թանկանոց կոնյակ բերեցին Փարիզի վիզայի համար, որ այդ մարդը ստացավ։ Ասեն դու մենակ ես խմել, որովհետեւ ես չհիշում։ Այդ դեպի չասենք, էդի մոռացի Լիանետի։ Ռոշններն չես հիշում։ Ինչերը։ Ռոշններ են։ Ոչինչ չեմ հիշում, դու մենակ երել խմել ես, ես ասում։ Լավ, էսի պետք չէր ասել։ Ավելին։